Բարև ձեզ։ Մշակութային հեղափոխություն թեմայի շրջանակում մենք այսօր կանդրադառնանք քաղաքական մշակույթին։ Քաղաքական նոր մշակույթ, հասարակական նոր հարաբերություններ։ Սա թերևս ամենասպասված փոփոխությունն է հասարակական բոլոր շերտերի համար։ Ինչպես է հասարակությունը ադապտացվում այս փոփոխություններին։ Ո՞վ ավելի շատ ադապտացման կարիք ունի՝ քաղաքական կառավարող ուժը թե քաղաքացին։ Այս հարցերի շուրջ այսօր կզրուցենք մշակութային մարդաբան Սաթենիկ Մկրտչյանի եւ բանաստեղծ Կարեն Անտաշյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ պահանջել եւ ինչպես պահանջել։ Ձեր կարծիքով սա պիտի ձևավորի քաղաքական նոր մշակույթը Հայաստանում։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, որովհետեւ հիմա մի փուլ է կարծես թե եկել, երբ որ այդ հեղափոխության թավշյա մասը անցել է եւ հիմա ավելի ոչ նկատելի, ոչ փողոցային, բայց ավելի շատ պահանջատիրություն պահանջող ժամանակաշրջան է եկել եւ պահանջատիրություն բոլորի, այսինքն հասարակական կյանքի մասնակից բոլոր ագենտներին, փոփոխության ագենտներից դա պահանջվում է պահանջել եւ ումից պահանջել բոլորը բոլորից, այսինքն մենք միջև հիմա սովոր չենք եղել կամ քաղաքական իրավիճակը գնահատել ենք ըստ էության այնպիսին, որ ինչ որ հաստատված կարգեր կան, ոչինչ չի փոխվելու, այդ ընդհանուր մտայնությունը մարդկանց մոտ եղել է եւ ըստ էության շատ ակնհայտ պարզ բաներ նույնիսկ չի ընկալվել, որ կարելի է պահանջել կամ կարելի է որ դրանց հավակնել։ Հիմա եկել է մի այնպիսի փուլ, որ կարծես թե քաղաքական հայտարարությունների եւ քաղաքական կամքի տեսանկյունից ամեն ինչ փոխվել է, բայց մեխանիզմների եւ ընդհանցիկ առօրյա կյանքի տեսանկյունից ինքնիրան չեն այդ փոփոխությունները, մենք բոլորս պետք է բերենք այդ փոփոխությունը։ Սկսած, չգիտեմ, մեքենաները ճիշտ վարելուց կամ կայանատեղիները ճիշտ օգտագործելուց մինչև տեսչական մարմինների աշխատանքին դիմելուց, հա, եթե որևէ խախտում ենք նկատել, պիտի իմանանք, որ կա տեսչական մարմին եւ դիմենք այդ տեսչական մարմնին, չխորշենք աշխատանքային իրավունքների պաշտպանությունից, այդ բոլոր ոլորտներում կան հստակ իրավունքների եւ պարտականությունների դաշտ, եւ եթե հասարակության բոլոր կետերում այդ պահանջները չդրվեն եւ գոնե քայլեր չկատարվեն դրանց հասնելու ուղղությամբ, մենք այդպես էլ չենք իմանա, հա, փոփոխություն եղել է թե չի եղել։ Եվ հիմա այն շրջանն է, որ գոնե հայտարարությունների կամ գոնե մեր բոլորի համար կամքի տեսանկյունից այդ կամքը կա փոփոխությունների, բայց պիտի լինեն կատարողներ։ Իմ տպավորություններով, իմ դիտարկումներով կա մի այսպիսի դեռ հապաղում հասարակության տարբեր ու մարդկանց մոտ, որ այդ փոփոխությունները պետք է տեղի ունենան, բայց ով պետք է դրանք անի, մի քիչ լղոզված է, ընդհանուր միտումն են, որ պիտի դրանք վերևից կատարվեն, բայց հիմա կարծես թե ամեն մեկս փոփոխություն բերելու ժամանակաշրջան է, փոփոխությունները պետք է բերեն, ամեն մեկը իր տեղում պահանջեն եւ չկատարման դեպքում նոր հասկանանք, թե այդ որտեղ է, որ փոփոխությունները բերողները կամ խոստացողները թերանում են, բայց ջանքը պետք է, փոփոխության պահանջը պետք է բոլորից գա։ Դա է կարծես թե հիմնականը հիմնականում այն է, որ այնինչ որ պիտի ինքը աներ հասարակությունը, արել է արդեն, այսինքն դուրս է եկել փողոց եւ քաղաքական համակարգի փոփոխությունը իրականացրել։ Մնացած գործը պիտի անեն քաղաքական համակարգի ներկայացուցիչները, պաշտոնյաները, կառավարությունը։ Դա մի կողմից ճիշտ է, մի կողմից ոչ բավարար, Փաստորեն, ձեր կարծիքով։ Այո, եթե փորձեմ շարունակել Սաթենիկի սկսած այդ բնութագրությունը, այն իրավիճակի, որում մենք հիմա գտնվում ենք, կարելի է զուգահեռ տանել մի մոդել, օրինակ երևակայել։ Հայտնի է, որ բնական գործընթացները նախ եւ առաջ բանական են եւ ռացիոնալ են, եթե չի ապացուցվել հակառակը, եւ մարդկային
գործունեությունը իրացիոնալ է եւ անբանական է, քանի դեռ չի ապացուցվել հակառակը։ Այս առումով, եթե բնական գործընթացների հետ զուգահեռ տանենք, եկեք երևակայենք, որ մենք մինչև հեղափոխությունը, օրինակ, բոլորս միասին գտնվում էինք մի գազելի մեջ ռուսական արտադրության, որը տարիներ շարունակ, ենթադրենք 15 տարի, 20 տարի առանց հանգստյան օրերի եւ շաբաթ-կիրակիների շահագործվել է մի երթուղու մեջ, եւ որոշակի փուլում մինչեւ, այսինքն, այդ հեղափոխություն կոչվածի հասունանալը ներսում տեղերի ռեսուրսների վերաբաշխման դիսկուրս կար, թե ով պետք է նստի, ով պետք է կանգնի, ովքեր պետք է խմբավորվեն, ում դեմ պետք է խմբավորվեն, առհասարակ քննարկեն, թե ուր է գնում ես գազելը, ուր է մեզ տանում, բայց որոշակի փուլում եկավ գիտակցումը բոլորի առ այն, որ այս գազելը գնում է դեպի անդունդը, դեպի անդունդն է գլորվում, եւ մենք բոլորս համատեղ ուժերով համախմբվեցինք եւ փոխեցինք վարորդին այդ գազելի, որը մեզ դեպի անդունդ էր տանում, եւ ընտրեցինք կամ նշանակեցինք մեկին, ով խոստանում էր մեզ տանել դեպի լուսավոր ապագան։ Դեպի լուսավոր ապագան գնալու այդ ընտրությունը կոնսենսուս առաջացրեց հանրային, բոլորս ընդունեցինք դա, բոլորս ոգևորվեցինք դրանով, եւ այդ փաստը կայացավ, բայց հիմա եկել է այդ հեղափոխություն կոչվածի կամ քաղաքական եւ տնտեսական այդ արդիականացման գործընթացի այն փուլը, երբ որ մենք պետք է առերեսվենք, մեր էйֆորի զգայական այդ ակնկալիքները պետք է առերեսվեն իրականության հետ, եւ իրականությունն այն է, որ այդ լուսավոր ապագան կարող է լինել 15 տարի հետո, բայց այս գազելը լավագույն շահագործման դեպքում, խոքատար շահագործման դեպքում անգամ կարող է ընդամենը 3 տարվա կյանք ունենալ, եւ այս արդիականացումը արդեն փոխադարձ համախառն պատասխանատվության բաշխում է ենթադրում, պատասխանատվություն եւ ուղևորների եւ վարորդի, վարորդը իր կողմից կարող է օրինակ լավ երաշտություն միացնել, պատուհանները բացել, որ լավ օդ ունենանք, բայց չի կարող արդիականացնել, այսինքն այդ գազելը, որը բնականաբար երկար, իսկ ուղևորները կարող են, այդ եմ ասում, պետք է փող համաձայնեցված գործընթացներ սկսվեն, եւ մեր ժողովուրդը առերեսվելով են իրականության հետ, որ ըստ էության ինքը ամեն դեպքում մի վատ տեխնիկական վիճակում գտնվող գազելի մեջ է, եւ այդ տեխնիկական բնութագիրը եւ քաղաքական ճգնաժամ է կանխատեսում անխուսափելիորեն, եւ տնտեսական ճգնաժամ, եւ մշակութային բոլոր առումներով, եւ ամենաահավորը եւ ամենաբարդը այս խնդրի այն է, որ մենք սա պիտի անենք հնդացս մեր դեպի պայծառ ապագան գնալու։ Ընթացքում պետք է փոխենք նստարանները, որ հարմարավետ լինի, անվտանգության նկատառումներով ամրագոտիներ պետք է, այն առոք-փառոք նստածները պետք է մի քիչ զիջեն, որ ոտքի վրա մնացածները նստեն, այսինքն արթարության սկզբունքը պետք է գործի, եւ անվադողերը փոխենք, որ փափուկ գնանք, մատորը փոխենք, որպեսզի ավելի հզոր ընթացք ունենանք, եւ այդ լուսավոր ապագայի արվարձաններում այդ բենզինով շարժիչը փոխարինենք էլեկտրական շարժիչի, այսինքն դա այն ապագան է, որը կանխատեսում է, բայց հիմա մենք ամենացավոտ եւ ամենակարևոր փուլում ենք, երբ որ առերեսվում ենք, որ մեր էйֆորիկ զգայական այդ ակնկալիքները հեղափոխության վերած փոփոխությունների բախվում են այն տեխնիկական իրականության, փաստացի թվային իրականության հետ, որը մեզ չի երաշխավորում այդ լուսավոր ապագան։ Իսկ մենք հասելով այս պարագայում նկատի ունեկում հիմնականում, այո, հիմնականում այս միֆը շատ ակտիվ ձևով սնուցվում է ինչպես իշխանության կողմից, ով այդ հեղափոխության բերողը եւ բարձրաձայնողը եւ հանրահռչակողը եւ սահմանողը եղավ, եւ այն ժողովրդի կողմից, ով ընդունեց դա իգիտություն, եւ հիմնականում մեր ամենախոցելի սոցիալական շերտի, ասենք, ներկայացուցիչները ամենամեծ ակնկալիքներն ունեն փոփոխությունների, մինչդեռ ամենալավագույն ընթացքում, իսկ նրանց կյանքի բարելավման վրա այդ ազդեցությունը այնքան չնչին եւ փոքրիկ է լինելու, որ ի վերջո մենք պետք է գիտակցենք, որ այո, մենք գնում ենք ճիշտ ուղությամբ, բայց ամեն մեկս պետք է մեր գործը արդեն ճիշտ անենք, մեր պատասխանատվությունը պետք է ստանձնենք, որպեսզի այս համակարգը արդիականանա,
Եվ այդ միֆը սնուցվում է երկկողմանի, այսինքն նկատած կլինեք, որ իշխանական այդ ներկայացուցիչները հիմնականում կտարածեն լավ լուրերը, որ տեսեք հեղափոխությունը լավ է լինում, այս լավ բանը, բայց վատը չեն տարածի, բայց վատը կա եւ ամենակարևորը հիմա վատի հետ առերեսվելն է, որ իհայտ է գալիս, որ այո, մենք ունենք, երբ որ կոռուպցիան հանում ենք պետական ապարատում, ունենք պարգևավճարներ եւ խրախուսման խնդիր, եւ սա խնդիր է, որի մասին պետք է մտածել, չգիտեմ, մեկ էլ մի տեսանյութ կհայտնվի, որտեղ ազգային ժողովի պատգամավորին վերարկու են հակցնում եւ դա հանկարծ կնկալվի իբրև բան իշխանության ուծացման չարաշահման ուզուրպացման նշան, միջդեռ ուղիղ կապ չկա, այսինքն այդ հիասթափությունների շղթան շատ կարեւոր է, որտեւ մենք անընդհատ պետք է առերեսվենք իրականության հետ եւ ճշգրտումներ անենք, եւ սա շատ նորմալ եւ առողջ process է իրականում։ Չեք կարծում, որ հիմնական մեխանիզմը, որ հարաբերվում էր հասարակությունը կառավարող ուժի հետ, եւ պատահական չէր, որ հենց իշխանություն ենք մենք անվանում, մինչեւ հիմա էլ իշխանություն ենք անվանում կառավարող քաղաքական ուժին, եւ դա մշակութային խնդիր է, ոչ թե քաղաքագիտական, մի մեխանիզմ կար բողոքի, ոչ թե պահանջի, այլ բողոքի։ Ձեր կարծիքով այս իներցիան շարունակվում է, ընդ որում ոչ միայն հասարակության կողմից, այլ նաև կառավարող ուժի կողմից բողոքները ընդունելու կամ չընդունելու, արդարացնելու, ամեն կերպ արդարացնելու, որ չբողոքեն։ Այսինքն այդ առողջությունը, քաղաքական մշակույթի առողջացումը չի կարող մի ակողմանի լինել, մի կողմից լինել։ Հա, այդ առումով հենց այդպես էլ կա, բայց մի այստեղ մի շատ կարևոր հանգամանք է, որ անընդհատ մեր աչքի առաջ պետք է լինի, երբ որ խոսում ենք փոփոխություններից, որ հեղափոխության հաջորդ իսկ օրը տպավորություն էր, որ օ, ամենակարևոր փոփոխությունը տեղի է ունեցել եւ արդեն մենք պետք է ապրենք բոլորովին այլ երկրում, եւ այդ սպասումը ահագին մնացել է, մինչդեռ իրականում անցումային շրջան է եւ կառավարման համակարգի փոփոխությունը ընթացս տեղի է ունենում հենց ամեն օր, հենց այսօր։ Եվ այդ զգացողությունը բերում է մարդկանց մի կողմից այդ հին պահանջները շարունակելու, մյուս կողմից չտեսնելու այդ կառավարման համակարգի դժվարությունները, եւ դա չընկալելու որպես անցումային փուլ, այլ ընկալելու որպես նոր Հայաստան, հա, մի օրում եկած նոր Հայաստան, այնինչ անցումային շրջանի առանձնահատկությունները լրիվ այլ են, երբ որ դու գիտես, որ փոխվել է նպատակ, փոխվել է ինչ որ տեսլական, բայց ընթացիկ համակարգի աշխատանքը դեռ հին իներցիայով է գնում, եւ ի վերջո, եթե խոսում ենք պետական կառավարման համակարգից, երբ որ տեսնում ենք իրական, հա, տենց մարդկային փոփոխությունները, որոշակի վերևի, այսպես ասած, այդ հիերարխիայի վերևի շերտերում է տեղի ունեցել, այնինչ միջին օղակը անկախ նրանից կիսում են հեղափոխության արժեքները, չեն կիսում, շատ բնական է, որ մարդիկ ինքնապաշտպանության բնազդից եւ իրենց սովորական ընթացքը չփոխելու դիմադրություն ունեն, եւ այ հենց այդ դիմադրությունը ճեղքելու համար է, որ բոլորից ներքևից, հա, եթե հիերարխիան ընդունենք եւ չհամարենք դա պայմանականորեն, հա, պայմանականորեն ներքևից ճնշումը պետք է շատ լինի, բայց մյուս կողմից էլ, այո, կառավարման եկած ուժն էլ պիտի ավելի զգոն լինի իր ազդակները անընդհատ ուղարկելու համար, որովհետև երբ որ տեսնում է, որ ինչ որ մի տեղ միջին օղակը բանն է, հա, բուֆերը դրել եւ չի ուզում փոխվել, ինքը գոնե պիտի այդ ներքևի, պայմանական ներքևին ավելի ուժեղ ազդակ տա, որպեսզի ներքևը օգնի իրենց կատարել փոփոխություններ։ Շատ կոնկրետ եմ ասում, որովհետեւ դա մեզ համար գուցե կառավարման համակարգ է, բայց այդ մարդկանց համար սովորական աշխատանքային առօրյա է, եւ այդ տեսանկյունից, եթե նայում ենք, աշխատանքային առօրյայի տարական փոփոխությունները բոլորի համար ստրես է, եւ ամեն մեկն էլ չի ուզենա դրան ուղակի կատարածել, եթե շատ ինչ որ քաղաքական գաղափարախոսական բաներ չասենք, եւ շատ կարեւոր է, որ եւ ներքևները պայմանական ներքևները հասկանան, եւ վերևները դա
հասկանան այդ տեսանկյունից եւ ոչ թե տրաֆարետային նախահեղափոխական կերպերով մտածենք, հա, իշխանություն, ժողովուրդ, այնինչ իշխանությունը մենք բոլորս ենք, իրանք ուղղակի կառավարման համակարգի այս պահին կառավարիչներ են։ Շատ դժվար է, օրինակ, ես որպես Երևանի ավականու անդամ շատ-շատ եմ բախվում մեր գործունեության ժամանակ այն խնդրի հետ, որ մարդիկ չէ, այսինքն շատ դժվար է փոխել այն մտայնությունը, որ համայնքային սեփականությունը դա քաղաքապետարանի սեփականությունը չի եւ ավականու սեփականությունը չի, եւ դա համայնքինն է, ավականին ընտեղ է ուղակի որպես վերահսկիչ մարմին եւ որպես այդ համայնքային սեփականության օտարումները ավելի, չգիտեմ, ավելի հանրայինորեն ընդունելի կամ հանրայինորեն հասկանալի չափումներով տեսնելու, վստահ լինելու, որ դա գնում է ճիշտ մարդկանց ձեռքը, ճիշտ ծրագրով, ճիշտ տեսլականով, ճիշտ ներդրումային ծրագրով, եւ շատ հաճախ, օրինակ, հենց այդպիսի գերուշադրությունը համայնքային մի որևէ կտոր սեփականության եւ օտարման հարցերնում զարմանք է առաջացնում, թե այ քեզ բան ուզում ենք այս մի, օրինակ, այս մի կտոր, չգիտեմ, որևէ բան վերցնել, հիմա այդ ինչ մի ավելորդ ուշադրություն է, այնինչ դա մեր բոլորի մեր որպես ավականի պարտականությունն է շատ ուշադիր հետևել համայնքային սեփականությանը, եւ դա նույնիսկ այդ եւ հասարակության կողմից եւ այդ սեփականությունը խնդրողների կողմից բավականին դժվար է անցալվում, այնինչ հեղափոխության ողջ իմաստը կարելի է հենց այս մի դրվագով տեսնել, որ ինչպես է պետք բերել այդ փոփոխությունը։ Մեր կողմից ես համարում եմ, որ մենք պետք է հետևողական, ամենօրյա, ամեննիստիա ջանք եւ աշխատանք թափենք, դա ամեն հաջորդ նիստին ավելի հասանելի հասարակությանը դարձնելու համար, կամ երբ որ մանկապարտեզների տնօրենների համար մանկապարտեզը, ու օրինակներ եմ բերում, հա, կարելի է դա տարբեր հաստատությունների վրա տեսնել, համարվում է իր սեփականությունը, եւ շատ դժվար է դա ընկալելի դարձնել, որ դա համայնքային կառույց է եւ իրենք այդ համայնքային կառույցի կառավարիչներն են, եւ դա համայնքային ծառայությունն է, եւ ծնողները այդ նույն ծառայության համար հարկեր եւ տուրքեր առանձին վճարել են քաղաքային բյուջե, եւ այդ բյուջեից հիմա ֆինանսավորվում է մանկապարտեզը, եւ դա լավություն չէ ծնողին։ Այս տարական ամենօրյա կյանքի մեջ եղած բաներն են, որ պետք է հասնի միջև այդտեղ փոփոխությունը, եւ այսի նկատի ունեմ, որ ամեն մի օղակում եւ ամեն մի տեղ այդ ուղերձները պետք է լինեն հետևողական, հստակ, եւ եթե չխորշեմ ասել, տենց անընդհատ մանտրայի նման կրկնելով, որովհետեւ կամ աղոթքի պես անընդհատ ասելով, որովհետեւ դա մի բան է, որ հենց այդ հենց եղավ, մենք կարող ենք ասել, որ կատարվել է մշակութային կամ քաղաքական հեղափոխության այդ իրական պատկերը, բայց դա հիմա մի բան է, որ այդ փոփոխությունը, որ մենք պիտի բերենք դոլարով միասին։ Ընթանուրի եւ մասնավորի այդ նոր ընկալումները, որ դիսոնանս են առաջացնում, որտեղ մենք դեռ սովետական ավանդույթից եկած, եթե մի բան քոնը չի, ուրեմն ոչ մեկին, ուրեմն ոչ մեկին, այսինքն հանրային տարածքի ընկալում, որպես այդպեսին մենք չունենք, եւ ամենակարևոր քաղաքական մշակույթի ուղերձներից եւ մարտահրավերներից մեկը ընդհանուր սեփականության, համայնքային սեփականության կամ հանրային տարածքի սահմանումը եւ ընկալումը պետք է լինի նաեւ։ Բայց մյուս կարևոր շեշտադրումը, որ ուզում եմ անել այս նոր հարաբերությունների ընկալման իմաստով, հետևյալն է, տեսեք, եթե չկա կոռուպցիա, իսկ դա հիմնարար, այսինքն խաղի կանոնները փոխող հանգամանք է, ենթադրաբար կա արդարություն, իսկ արդարությունը ենթադրում է մրցակցություն եւ արդյունավետություն, ավելի արդյունավետ համակարգերի ստեղծում եւ դրանց մրցակցությունը։ Սա առկա է բոլոր մակարդակներում, եւ մասնավոր, եւ միջանձնային, եւ մասնագիտական կայացման, եւ միջին վիճակագրական մեր քաղաքացիները, որ առաջ չունեին այդ հանրայինի ընկալումը, չունեին հավատ արդարությունը, նույն իներցիայով շարունակում են հիմա, ասենք, պահանջներ դնել եւ վարկագից դրսեւորել։ Միշտ մենք
Այսօր հեղափոխության հաջորդ փուլում, որը հրճակված է էլի կառավարող քաղաքական ուժի կողմից, իբրև տնտեսական հեղափոխության նախապատրաստում կամ իրականացում, նախ եւ առաջ ենթադրում է արդյունավետության բարձրացման խնդիր։ Արդյունավետություն բոլոր հարաբերությունների կարգավորման իմաստով, եւ մենք այսօր պետք է շեշտը դնենք հենց այդ գիտելիքի, այսինքն եթե առաջ դու մասնագիտական կայացման համար պիտի ծանոթ ունենայիր, մի քիչ կծնանք ունենայիր, չգիտեմ, սենց բաներ, ապա եւ տնտեսական ինչ-որ միավորներ հաջողություն ունենալու համար պետք է միավորվեին, ընդդեմ ինչ-որ բանի ֆինանսավորեին, քաղաքական ուժերին եւ այլն։ Եթե կա արդարություն եւ մրցակցություն, ապա հիմա հայացքը ուղղում է դեպի ներս։ Մասնագետները պիտի աշխատեն իրենց հմտությունների զարգացման վրա, կառույցները, տնտեսական միավորները, կազմակերպությունները պիտի մրցունակ դառնան ավելի էժան եւ ավելի որակով ծառայություններ եւ ապրանքներ առաջարկելու իմաստով։ Այսինքն արդյունավետության բարձրացման խնդիրը հիմնարար դրված է իբրև կարևոր եւ անխախտելի նախապայման արտտնտեսական հեղափոխությունը եւ հանրային տարածքի ընկալումը, հանրային տարածքի ընդունման եւ ընկալման պատկանելության հանրահռչակումը։ Մի պարզ օրինակ, եթե վերցնենք մեր զբոսայգիները այսօր եւ նայենք այդ հայտարարակ տխուր վիճակը, որ այնտեղ կա, որ կանաչ տարածքները քիչ-քիչ տրվել են մասնավոր բիզնեսին եւ ավելի շատ ծառայել են այժմեական կամ շինարարության համար, չգիտեմ, եւ չի արժևորվել դրա հանրային նշանակությունը, առայն որ պետք է ծառայի ընդհանուր առողջացման, չգիտեմ, ընդհանուր էկոլոգիական մթնոլորտի բարելավման, այսինքն արժեքների արտադրության համար, որոնք բոլորինն են հավասարաչափ եւ աղքատներին եւ հարուստներին եւ քաղաքական գործիչներին եւ ոչ եւ ոչ բոլորին, այսինքն մենք հիմա պետք է շեշտը ուղենք հանրային տարածքներում հանրային բարիքների արտադրության վրա ի հակակշիռ մասնավոր եւ անձնական բարիքների արտադրության։ Քաղաքական նոր մշակույթի ձևավորման մասին շարունակում ենք զրուցել մշակութային մարդաբան Սաթենիկ Մկրտչյանի եւ բանաստեղծ Կարեն Անտաշյանի հետ։ Հաղորդման առաջին մասում դուք նշեցիք, որ փոփոխությունները, որ այսօր տեղի ունեմ, շատ էական են քաղաքական նոր համակարգ, նոր հարաբերություններ ձևավորելու առումով, եւ հանրությունը պիտի իր հերթին հասկանա, որ մենք ինչ որ տեղ անցումային շրջանում ենք։ Մենք գրեթե 30 տարի լսում ենք, որ անցումային շրջանում ենք։ Ցանկացած փոփոխություն կարելի է բնութագրել որպես անցումային շրջան եւ համբերատարություն խնդրել հասարակությունից այդ անցումային շրջանն անցնելու համար։ Եվ քաղաքական կառավարող ուժերը գրեթե բոլոր այդ համբերատարությունը խնդրել են հասարակությունից բարբերաբար։ Չեք կարծում, որ դա բավարար չէ։ Ես ընդհակառակ համբերատարություն չէի խնդրում, այլ պահանջ եւ պատասխանատու պահանջեի խնդրում եւ տեղից վեր կենալ եւ առօրյա պայքարի խնդրում, բայց ոչ թե ինչ որ մեկին վնասելու ուղղությամբ, այլ իրանց իրավունքները ետ վերցնելու, ամեն քայլի ետ վերցնելու ուղղությամբ։ Հենց անցումային շրջան է, այո, եւ դրա համար շատ ավելի պատասխանատու շրջան է բոլոր փոփոխություն բերող ագենտների համար։ Ես նաեւ հասկանում եմ եւ ընդունում եմ, որ շատ հաճախ ասում ենք, օ՜, սա չի փոխվի, մինչեւ մշակույթը չփոխվի, շատ հաճախ կրկնվող, սա չի փոխվի, մինչեւ մենթալիտետը չփոխվի, սա չի փոխվի, մինչեւ այս անցումային շրջանը չանցնի, բայց հենց այստեղ շատ կարևոր են, որ ոչ թե որ մենք նստենք եւ մարդկանցից պահանջենք հասկանալ, որ պետք է սա անեն, սա անեն, բայց շատ կարևոր է, որ հասարակության մեջ լինի մի շերտ, մի խումբ, մի 100 կամ 1000 կամ մի քանի 1000 մարդկանց մի խումբ, որոնք որ գիտակցաբար գնում են լինելու այդ փոփոխությունների ագենտները, որոնք որ լրացուցիչ ջանքով, լրացուցիչ աշխատանքով գիտակցաբար գնում են ավել ժամանակ, ավել ջանք, ավել գումար, ավել էներգիաներ դնելու համար հենց այ
հետ փոփոխությունները բերելու եւ ցույց տալու մարդկանց, որ այ այստեղ փոխվել է ինչ որ մի հատված, բայց այ այս մի կտորը մնացել է, ես անում եմ իմ կողմից սա, բայց կարծում եմ, որ եթե քաղաքացին սպառողնել իր կողմից ավելացնի իր ջանքը, մենք կարող ենք հասնել փոփոխության։ Շատ կարևոր են այդ փոփոխության ագենտներին ու հիմա կարող եք նկատել ընդհանրապես լրահոսում, որ այսինչ բուհի հանձնաժողովն է փոխվում, այնինչ դպրոցի նոր խորհուրդ է ստեղծվում, այստեղ ինչ-որ մի խորհրդակցական մարմին է ձևավորվում, այսինքն այն բոլոր մարմինները, որոնք եղել են հասարակության մասնակցությունը ապահովող կառույցներ, որոնք որ ստեղծված են եղել թղթի վրա, հիմա մենք բոլորս եւ նրանք, ովքեր ուզում են լինել այդ փոփոխության ագենտները, պիտի լծվեն այդ մարմինները իրականություն դարձնելու։ Նույն բուհի հոգաբարձուների խորհուրդները պետք է լինեն իրական խորհուրդներ, որտեղ մարդիկ պիտի ժամանակ ծախսեն, քննարկեն նաեն այդ բյուջեն, իրական խնդիրներ առաջացնեն, երբեմն դեմ քվեարկեն, երբեմն չանցկացնեն որոշ խնդրահարույց բաներ, եւ այ հենց այստեղ է, որ չպետք է գնալ հին ճանապարով ինչ որ մեկին լավություն անելու եւ արագացնենք նիստը, վերջացնենք, գնանք։ Այ այդ աշխատելավոճը պետք է չլինի եւ պիտի լինի իրական աշխատանք։ Դա շատ մարդկանցից պահանջում է լրացուցիչ աշխատանք, ջանք, բայց էդ էլ մի ինչ որ նոր անցումային շրջանի մի ինչ որ մարդկանց քաղաքացիների խումբ է, որոնք գիտակցաբար գնում են, եւ ես տեսնում եմ այդ մարդկանց խումբը, գնում են եւ պետք է չհուսահատվեն ու իրանց երկարատև ջանքով հասարակության ավելի այս ամենի մեջ չներգրավված մարդկանց ցույց տալու համար, որ փոփոխությունների համար ջանք է պետք, ու երբ որ մարդիկ տեսնեն իրական փոփոխություններ իրանց իսկ կյանքում, դու այդ մեդիա արշավները արդեն շատ քիչ ազդեցություն կարող են ունենալ, եւ ամեն մարդ իր մաշկի վրա զգացած փոփոխությունով կպաշտպանի հեղափոխությունը, որը ինքն է արել, եւ կտեսնի, որ արժեք ունի։ Ես ինչի եմ այդպես խոսում, որտեվ ես այս պահին ինձ դիրքավորել եմ այդ փոփոխություն բերող ագենտների մեջ, եւ տենց ընդգրկվում եմ տարբեր հանձնաժողովներում, տարբեր խորհուրդներում, որտեղ որ իրապես պետք է ծախսել ժամանակ եւ կատարել հասարակության մասնակցության համար շատ կարեւոր գործ։ Եվ ես նույնը ուզում եմ տեսնել, որ բոլոր նախարարություններում, պետական մարմիններում այ պետք է նաև հենց կառավարող ուժը քաղաքական կամք ունենա, գնալ այդ դժվար ճանապարով եւ այ այդ խորհուրդներն ու այդ օղակները իրական աշխատանքային հունի մեջ դնելու։ Դա շատ դժվար ճանապար է, որտեւ հիմա ժամանակը շատ արագ է գնում, ամեն ինչ պետք է շատ արագ անել, ու երբեմն մարդկանց թվում է, որ սա ինքը շատ ավելի լավ գիտի, սա պիտի արագանի եւ անցնի հաջորդին, իսկ հանրային մասնակցությունը պահանջում է ժամանակ։ Դրա համար եմ ասում, որ շատ զգույշ եւ շատ նուրբ գործընթացներ են, որոնք որ հավանաբար շատ մարդկանց համար տեսանելի չեն, որովհետեւ ներգրավված չեն, եւ մյուս կողմից էլ այդ մեդիա արշավներն են, որոնք որ ինչ որ այնուամենայնիվ ունեն քաղաքական ուղղորդումներ, այստեղ էլ ես խորհուրդ ունեմ էլի բոլորիս եւ մեզ, որ պիտի փոխենք մեդիան սպառելու մեր կերպը։ Այսինքն պետքա լուրերին արդեն ոչ թե հավատանք, որովհետև դա լուր է, այլ պետքա տեսնենք փաստ կա այնտեղ, չկա, ինչ աղբյուր է հղված, ինչ տրամաբանական շղթա է կառուցված, եւ հասկանանք այս մեդիան արդեն որ երրորդ անգամ է այս տիպի նյութ հրապարակում, եւ տրամաբանական քննական մտքով հանգենք նրան, որ սա սպառելու լուր չէ, որ սա ինձ որպես լուր հրամցնում են։ Դա էլ է ջանք աշխատանք, որ չգիտեմ, հույս ունեմ կրթական համակարգը ինչ որ կերպ կարողանա արագ արձագանքել, բայց գիտեմ, որ արագ չի լինի քաղաքական համակարգի քաղաքական մշակույթի փոփոխության համար, հենց քաղաքական համակարգի կառավարող քաղաքական համակարգի ընդունված է ասել, մենք էլ ենք հաճախ ասում, դե քանի որ մենք չունենք դեռևս կայացած լավ ընդդիմություն, քաղաքական ընդդիմություն, կառավարող ուժի վիճակը բարդ է, եւ փաստորեն հնարավորություն կա, որ հասարակության, հասարակական ռեսուրսների միջոցով ձեր ասած խորհուրդներ, ինչ որ վերահսկող մարմիններ, այդ միջոցով ինքնուրույն ստեղծել քաղաքական խթանել այդպես ընդդիմության ձևավորման, որը ոչ ֆորմալ ընդդիմություն է։ Այսինքն հնարավոր է ենթադրել, որ կարող է կառավարող քաղաքական ուժը այդքան քաղաքական կամք ունենա եւ խթանի ընդդիմությունը։
հետաքրքիր հարց է։ Հիմա մենք մի իրավիճակում ենք, երբ որ իրոք թե պետք է հնարավորություն չտալ ընտրության, որ ինքը խթանի։ Կառավարման ողջ պատասխանատվությունը ստանձնել է մեկ քաղաքական թիմ, բայց պետք է նայել հարցին, իրոք աննախադեպ իրավիճակ է, պետք է նայել հարցին, որ այդ քաղաքական թիմը ինչպիսի խայտաբղետություն ունի եւ ինչպիսի ընթացք ունի տրանսֆորմացիաների, որտեւ միասեր համասեր չէ միանշանակ կոնկրետ, եթե լինես համասեր եւ մեկ ուշ, դա նախադեպ չէ լինի, մենք տեսել ենք արդեն տոտալիտար, այո, տոտալիտար ռեժիմ, բայց հիմա քանի որ հանրահարչակվող արժեքները դրանք ժողովրդական, ժողովրդավարական, մասնակցային, արդար, ոչ կոռումպացված համակարգ ստեղծելու արժեքներն են, բայց մյուս կողմից մենք ունենք մեկ քաղաքական, ասենք, անբեկանելի մեծամասնություն, որը որոշումներ է կայացնում, եւ այստեղ շատ կարեւոր է այդ քաղաքական ուժը թույլ տա նաեւ ներքին ընդդիմություն կոչված, այսինքն եւ առերեսվի այն հանգամանքի հետ, որ հնարավոր են ոչ միայն ներքին փակ շրջանակներում այդպիսի արճակատումներ, այլ նաեւ այդ արճակատումները կարող են դառնալ հանրության սեփականությունը, որտեղ հիմա մենք ըստեյության մի իրավիճակում ենք, երբ պետք է փորձենք հասկանալ, թե ուր է ի վերջո գնում այս մեքենան, որտեվ այս միֆը երկողմանի, որ հեղափոխությունը միանշանակ լավ եւ ինչ որ տեղի ունենա ու տեղի ունենում եւ պիտի ունենա միանշանակ լավ է, եւ այս միֆը, որ սնուցվում է եւ իշխանության կամ կառավարող քաղաքական ուժի կողմից եւ այն ժողովրդի կողմից, ով որ գերագնահատված սпасելիքներ ունի այս փոփոխություններից, պետք է ի վերջո վերջ տրվի սրան, որտեվ մենք պետք է գնանք անձնական պատասխանատվության ստանձման ուղությամբ, համայնքը պետք է իր ներառականությամբ իր մասնակիցների իր տարածքում պատասխանատվությունը ստանձնի, մասնավոր տնտեսական հատվածում կազմակերպությունները պետք է ստանձնեն այդ արդիականացման անհրաժեշտությունը, եւ բոլոր մակարդակը, մշակութային գործիչները եւ քաղաքացիական սեկտորը միշտ ի հայտ են գալիս ակնհայտ արճակատման եւ ընդդիմության տեսանկյունից առ իշխանությունը, որովհետև իշխանությունը տոտալ անընդունելի էր, հիմա պետք է գնան լուծումներ առաջարկելու ուղղությամբ, տեխնոլոգիաներ առաջարկելու ուղղությամբ, քննարկում, բովանդակային քննարկում առաջարկելու ուղղությամբ։ Մենք բոլոր ոլորտներում ունեցել ենք կոռումպացված համակարգը մերժելու խնդիրը, եւ բոլոր քաղաքացիական շարժումները, ընդվզումները եղել են այդ շեշտադրումով։ Մենք հիմա պետք է գնանք ոչ թե այդ մոդելով, այլ պետք է գնանք բովանդակային քննարկման, բովանդակային քննարկում եւ քաղաքական թեմաների շուրջ, եւ տնտեսական, եւ մշակութային, եւ մասնագիտական, ամենակարևորը, մեր մոտ չկան մասնագիտական կայացած համայնքներ։ Բոլոր տեղերում լճացում է, որտեղ չի եղել մրցակցություն, չի եղել արդարություն, չի եղել կայացման որակ եւ մասնագիտական հատկանիշները զարգացնելու միջոցով մրցակցելու անհրաժեշտությունը, եւ նաեւ մեր ժողովրդի կողմից, ով հավատ չի ունեցել սեփական աշխատանքով հաջողության հասնելու մոդելի հանդեպ, գնացել է դեգրադացիա, ծուլացում, մարդիկ ծախել են իրենց մի կովը, որպեսզի նպաս ստանան, որտեվ չեն հավատացել, որ այդ մի կովը կարող են սարքել 2-ը, 3-ը, 10-ը, եւ մրցակցել են ֆերմերի հետ, ով ունի բան, հովանավորչություն, բայց հիմա փոխվել է հարաբերությունները, եւ հիմա լավագույն ժամանակն է, քանի մենք էլի չենք ունեցել այդպիսի, չեմ ուզում ված հորրտեսական ինչ-որ կանխատեսումներ անել, հիմա լավագույն ժամանակն է սեփական հնարավորությունները, պոտենցիալը բացելու, աշխատելու, սովորելու, ամենակարևորը շատ սովորելու, եւ ի վերջո մի քիչ նաեւ ակնկալիքները քաղաքական կառավարող ուժից նվազեցնելու, որտեվ ակնհայտորեն, եթե ուզում ես բարեկեցության որոշակի շեմ ապահովել, պիտի աշխատես, պիտի մտածես, պիտի մրցակցես, պատրաստ լինես մրցակցելու, այո, եւ երբեք հեշտ չի եղել, եւ մենք պետք է այդ պատասխանատվության վեկտորը քաղաքական կառավարող ուժի, ասենք, ուժին թիրախավորելուց ուղենք դեպի ներս, իմ հիմնական ուղերձն էլ սա կլիներ։ Կարծում եմ կհամաձայնեք, որ մշակութային նորմերը իներցիայի մեծ ուժ ունեն։ Այո։ Եվ մենք այս կարճատև միգուցե, բայց բավական բովանդակալից շրջանում
մեր անկախությունից հետո մինչև այսօր բազմաթիվ մշակութային նորմերի վերածնունդ ենք տեսել, հատկապես սոցիալական նորմերի մասին է, սոցիալական մշակույթի հետ կապված։ Բազմաթիվ նորմեր վերադարձան մեր կյանք, մինչդեռ որևէ մեկը շարժման օրերին չէր կարող դա պատկերացնել, նույնիսկ այն մարդիկ, որոնց միջոցով վերադարձան այդ նորմերը և տեղավորվեցին արդեն բոլորովին այլ քաղաքական համակարգի հարաբերություններում, բայց տեղավորվեցին և սկսեցին ապրել։ Երբ մշակութային փոփոխությունների մասին ենք խոսում նաև քաղաքական մշակույթի համատեքստում, այդ մշակութային նորմերի կենսունակությունը, հին նորմերի կենսունակությունը ինչպես պիտի կտրվի, որովհետև նրանք անպայման կվերադառնան, եթե շարունակեն մնալ կենսունակ, այս իներցիոն ուժը ավելի մեծ է, քան մեր հույսերը, մեր ակնկալիքները, մեր սպասումները, որոնք ավելի էմոցիոնալ մակարդակում են, և ուժ կամ այն ուժը քիչ է այդ էմոցիաների մեջ։ Հա, դրա մասին անընդհատ խոսում ենք։ Դա դաժան գործընթաց չէ արդյոք։ Եվ ո՞ն կողմից պիտի իրականանա։ Արդյոք քաղաքական կամք ասածը հենց դա չէ, որ կտրվի մշակութային այդ նորմերի, վատ նորմերի, ոչ ժողովրդավար մշակութային նորմերի կենսունակության աղբյուրը։ Քաղաքական կամք է, բայց նաև ռեֆորմանելու մեթոդաբանության ընտրություն։ Տարբեր ձևերով կարող ենք մենք այդ ռեֆորմա անել, և Հայաստանի իրավիճակը, երբ որ նայում ենք շատ հեղափոխություններ վերջի տասնամյակում տեղի ունեցած, որոնք որ կոչվել են հեղափոխություն, Հայաստանի իրավիճակը տարբեր է, որտեղ մեր հեղափոխությունը, հենց այդ բառից չխորշեմ, տնական, այսինքն տնածին կամ մեր ձեռքերով սարքած հեղափոխություն է, հա, եւ այդ իմաստով, այսինքն չկա ինչ որ գումար ինչ որ տեղից, որ ներարկվի եւ այն ինչ որ կարելի է գումարով գնել, մենք Հայաստանում չենք կարողանում, եւ դրա համար մենք ինքներս պետք է մեր մոդելը ստեղծենք, եւ ես շատ հաճախ գուցե չափազանցնում եմ, գուցե ինչ որ ռոմանտիկացնում եմ, բայց ասում եմ, որ եթե մենք ի վերջո հաջողենք այս հեղափոխությունը, դասակարգային կարող է լինել, որովհետև ըստ էության ինքնիշխանության պահպանման պարագայում, այսինքն երբ որ մենք արտաքին ինչ-որ ներարկումներ չունենք ռեֆորմները սատարող, հա, ինչպես տարբեր տեղերում, չգիտեմ, ոստիկանական համակարգի մի օրվա կատարվող փոփոխությունը, հա, լրացուցիչ աշխատավարձերով, ինչպես Վրաստանում տեղի ունեցավ, կամ այլ, մենք անում ենք ինքնիշխան ցան պահպանմամբ այդպիսի հեղափոխություն, եւ դա չի կարող լինել հենց այնպես, այսինքն պետք է գտնվի մի ռեսուրս, մի ինչ որ ճանապարհ, որը ապահովի այդ փոփոխությունները։ Ես մի ռեսուրսը տեսնում եմ այդ լրացուցիչ աշխատանքն ու ջանքը, որ հազարավոր մարդիկ հիմա ընթացքում անում են, դուք էլ եք անում բոլորը, հենց թեկուզ քննարկումների մակարդակով, հենց թեկուզ ընդդիմանալով, հենց թեկուզ այս կամեն խորհրդում ընդգրկվելով, այս կամեն ցածր վարչատրվող, բայց մեծ պատասխանատվությամբ աշխատանքի ինչ որ թեկուզ ժամանակավոր գնալով, արդեն ամիսներ այդ իրավիճակն է ըստ էության։ Ես կարծում եմ, որ մեր հեղափոխության մի ռեսուրսը դա է, բայց շատ կարևոր է, որ մենք կարողանանք այդ ձեր ասած մշակութային նորմի, ես դա ասում եմ միջին օղակի դիմադրություն, կարողանանք այդ միջին օղակի դիմադրությունը ինչ որ կերպ ճեղքել, ու այդտեղ շատ կարևոր է կառավարող ուժի որոշում կայացնողների խոհեմությունը և քաղաքական հաստատակամությունը անել այդ փոփոխությունները, որովհետև շատ հաճախ իրենց պետք է կատարողականություն, կատարողականությունը տրամադրվում է միջին օղակի իներցիոն, չգիտեմ, կառավարչական վարչարարների կողմից, բայց դա իր հերթին նաև բերում է հետ քաշելու և դիմադրության մի ուժ, և ես կարծում եմ, որ շատ նուրբ իրավիճակի առաջ ենք, և ինձ էլ անձամբ հետաքրքիր է, թե որ ճանապարհով կգնանք, արդյոք ուժեղացնենք միջին օղակի վարչարարների դերը, որովհետև իրանք այս պահին ապահովում են կատարողականություն, թե այնուամենայնիվ կգնանք հեղափոխական փոփոխություններ առաջարկող, գուցե եւ հիմա շատ հաճախ անփորձ բառն են կիրառում, բայց նաեւ այդ հեղափոխական արժեքները կրող եւ այդ արժեքներից բխող մարդկանց լծակներ տալով, թե կթողնենք վարչարարների ձեռքին այդ լծակները։ Երրորդ տարբերակ չկա։
Չգիտեմ, այս պահին կարծես թե ես որ տեսնում եմ, այդ երկու միտումներն եմ տեսնում, եւ երրորդ ուժը, որը որ ավելի արդյունավետ կարող է, ինչպես որ ես տեսնում եմ, այ այդ հասարակական օղակներին գործի դնելն է տարբեր խորհուրդների եւ տարբեր այդ բջիջների կողմից, որոնք որ անկախ նրանից այդտեղ վարչարարներ են թե հեղափոխական փոփոխություն բերողներն են, իրենք իրենց ազդեցությունը պետք է ունենան եւ ժամանակ առ ժամանակ սովորեն այնքան, որ անկախ նրանից թե կառավարող ուժի կամ քաղաքական կուսակցության կամ դաշինքի մտքով ինչ է անցնում, իրանք դա չկարողանան իրականացնել, որտեղ մենք արդեն գիտենք, այդ օղակները գիտեն, թե իրանց գործն ինչն է եւ կկատարեն իրանց ֆունկցիաները, հա, դպրոցները կընտրեն ճիշտ կերպով կընտրեն տնորեն խորհուրդներում, չգիտեմ, այս հոգաբարձությունների խորհրդում ավականին կանի ճիշտ քվեարկություններ, ազգային ժողովը կունենա համապատասխան քվեարկություն կամ մարդը կիմանա իր աշխատանքային իրավունքները եւ կպաշտպանի եւ կարողանա ստեղծել ճիշտ արմիություններ եւ այդ արմիությունների միջոցով իրավունքները պաշտպանի։ Մյուս ճանապարհն էլ դա է ուժեղացնել բոլոր հնարավոր ձևերով այդ քաղաքացիական հասարակություն կոչված բջիջները, որոնք որ իրենք կպաշտպանեն իրենց անկախ նրանից, թե վերնախավը ինչ նպատակ ունի։ Մի օր կարող է իրանք չդիմանան իշխանությանը եւ փարքին, ենթադրենք, եւ ուրիշ ճանապարհ ընտրեն, բայց հասարակությունը պետք է արդեն ուժեղացած լինի, որ եւ անընդհատ վերահսկողական իր դերը չկորցնի, որպեսզի անընդհատ զգոն պահի ցանկացած այսպես կոչված կառավարող ուժի։ Ես չեմ հավատում, որ կան սրբեր եւ չարեր, այսպես ասած, իբն է, որտեվ սևեր եւ սպիտակներ, իծն է, որտեվ ըստ էության ամեն ինչ հանգամանքն է, մարդկային էությունը շատ եւ ամենածայրայղ լավի եւ ամենածայրայղ լավի իմաստով բազմաբովանդակ է եւ ամեն ինչ հայտնի են էքսպերիմենտները տարբեր եւ որ որոշակի հանգամանքներում ի հայտ են գալիս կոնկրետ մարդկանց եւ քաղաքական ուժերի վատագույն դրսևորումները եւ հակառակը նույն մարդիկ, նույն քաղաքական միավորները կարող են ծայրահեղ բարի արժեքներ, այսպես ասած, արտադրել բոլորովին այլ հանգամանքներում։ Այստեղ շատ կարևոր, որպեսզի այդ չվերարտադրվեն այդ վատ քաղաքական եւ մշակութային նախադեպերը, շատ կարևոր է, որ ներկայիս Հայաստանի ղեկը ստանձնած ուժը բավարար քաղաքական կամք եւ ցանկություն ունենա ստեղծելու համակարգեր, հարաբերություններ, ավանդույթներ, որոնք նախ եւ առաջ խոցելի կդարձնեն հենց իրենց վերարտադրման իմաստով։ Թեպետ որևէ քաղաքական ուժ հակված չէ իր դեմ գործելու եւ հակված է հակառակը վերարտադրվելու որևէ գնով, բայց շատ կարևոր է, որպեսզի այդ հասարակական քաղաքացիական ինստիտուտները նաև զգոն լինեն, չբավարարվեն եղածով եւ ճիշտ թիրախավորեն եւ իրենց հարցադրումները եւ իրենց վերահսկողական լծակները, որպեսզի պրոցեսը գնա դրան, որպեսզի մենք ստեղծենք ավանդույթ, նոր ժողովրդավարական հարաբերություններ, երբ որ ցանկացած իշխանություն կարող է շատ հեշտ փոխարինելի լինել անարդյունավետ գործելու դեպքում, բայց այստեղ շատ կարևոր մի հանգամանք էլ կա, դա տնտեսական գործոնն է, որտեվ ինչքան էլ հարաբերությունները փորձես առողջացնել, օրինակ մի ընտանիքի մոդելի վրա դիտարկենք, ինչքան էլ սիրող զույգ լինի, համերաշխ, չգիտեմ, եթե կա սոցիալական խնդիր, դա արդեն իսկ հավերժ խնդիրների, ներանձնային խնդիրների հանգեցնող պերմենենտ բացական դաշտ է, այսինքն շատ կարևոր է տնտեսական բովանդակությունը այս ամեն ինչի, կոնկրետ Վրաստանի դեպքում, եթե նայենք, դրսից լավ ֆինանսական ներհոսք եղավ, եվրոպական ինստիտուտների մոդելները բերվեցին, թափանցիկություն եւ այլն, բայց քանի որ չկա արտադրություն, կա ընդամենը այդ եկած միջոցները արդար բաշխելու մոդելը, նորից տարիների ընթացքում հանգեցրեց դա նաեւ քաղաքական ճգնաժամի, այդ տնտեսական ճգնաժամը։ Այս պահին շատ կարևոր է այն տնտեսական կուրսը, որը մենք կորթեգրենք, շատ կարևոր է ստեղծել կայուն
մտնոլորտ կայուն միջավայր բիզնեսի համար եւ բնական ձևով, քանի որ մեր ժողովուրդը շատ աշխատասեր, ստեղծարար, լավ ժողովուրդ է, ես համոզված եմ դրամ, սովորող, անընդհատ ինքնակրթվող, համապատասխան հանգամանքների առկայության դեպքում մրցակցային իհարկե, այդ կապիտալը կգա, քիչ-քիչ, բայց կգա եւ տնտեսական էական փոփոխություններ բերում է մեծ կապիտալը ամեն դեպքում, որքան էլ մենք զարգացնենք փոքր բիզնեսը, որքան էլ մենք հավասար պայմաններ ստեղծենք արկա իրավիճակում, անհրաժեշտ են մեծ ներդրումային նախագծեր եւ այդ մեծ տնտեսական այդ կլաստերներին զուգահեռ սկսում է ձևավորվել նաեւ մնացած փոքր բիզնեսը, միկրոբիզնեսը, մասնագիտական կայացումը եւ սա պետք է կայանա հնդացած կրթական բարեփոխումների։ Մենք այսօր լուրջ ճգնաժամ ունենք կրթական ոլորտում, որ այդ ամբողջ համակարգը մի խորը դիսոնանսի մեջ է իրական արտադրության եւ պահանջի պահանջարկի հետ մասնագիտական, մենք պետք է սովորենք արագ փոփոխվել, արագ հարմարվել այս գործընթացներին զուգահեռ, որպեսզի մեր քաղաքական այս բարեփոխումները չմեռնեն։ Դե չէ, այլապես իրոք ինչքան տնտեսական վիճակը վատ, այնքան քաղաքական ռեժիմը, դա հայտնի մոդել է, ավելի ուզուրպացված, ավելի տոտալիտար եւ ի վերջո հանգում է էլի հերթական հեղափոխության։ Մենք պետք է համընթաց բոլոր ոլորտներով գիտակցված, համադրված առաջ տանենք գործը։ Բայց այդ տեսանկյունից շատ կարևոր է, տնտեսական է եւ ոնց որ թե կարծես թե պետության կուրսը հենց այդ է, որտեւ հիմա ընդհանուր քաղաքական դիսկուրսը երբ որ վերլուծում ես, տեսնում ես, որ քաղաքական հեղափոխության քաղաքական կոմպոնենտը կարծես թե չի շրջանառվում, հիմա շատ հաճախ ենք լսում հենց վարչապետի ուղերձներից սկսած եւ միջև գործողություններ տնտեսական հեղափոխություն տերմինը եւ տնտեսականի վրա շեշտը դնելը, եւ եթե այս կուրսը այսպես շարունակվի եւ դա բերի իրապես տնտեսական կյանքի աշխուժացում, հա, ներդրումներ, մեծ ծրագրեր, որը իր հետ կարող է նաեւ խթանել փոքր միջին բիզնեսը եւ միջին խավի ստեղծումը, շատ լավ կլինի, բայց այստեղ մի զուգահեռ բան կա, որ պիտի նաև հասարակական տեսանկյունից հաշվի առնենք, մեծ բիզնեսը եւ տնտեսական ռեֆորմը իր հետ բերում է աշխատողների իրավունքների պաշտպանության լուրջ խնդիրներ, եւ չնայած դրան գումարածել, որ միչեւ էլը տենց չի, որ աշխատողների իրավունքների պաշտպանության մի այդպիսի ինստիտուտ ունենք, նույնիսկ աշխատանքային տեսչություն չկա, եւ ես կարծում եմ, որ զուգահեռ պիտի հասարակական սեկտորը եւ հենց նույն քաղաքական կառավարող ուժը հասկանա աշխատողների իրավունքների պաշտպանության կարեւորությունը եւ նաեւ ինստիտուցիոնալ է հարցերին լուծում տալ ուղերձների մակարդակով։ Ուղերձներ մենք լսում ենք հեղափոխության առաջին օրերից եւ լսում ենք ուղերձներ մինչեւ հիմա։ Ավելի լավ կլիներ ունենայինք ուղեղային կենտրոններ, որտեղ կմշակվեին բարեփոխումները, ի վերջո մենք բոլորը սպասում ենք մոդելի, տնտեսական մոդելի, կրթական մոդելի, մշակութային մոդելի, եւ որի շուրջ ավելի հեշտ կլիներ համախմբել ուժերը, հասարակական, քաղաքական, անհատական, մասնագիտական։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Երրորդ հազարամյակի տաղավարում մշակութային հեղափոխություն թեման կշարունակվի։ Ամեն ինչ։